Կառավարության նիստում այսօր հաստատվեց օրենսդրական նախագծերի մի փաթեթ, որը թույլ կտա սեպտեմբերի 11-ից հետո Հայաստանում չերկարաձգել արտակարգ դրությունը։ Փաթեթը ներկայացնող արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանը մանրամասնեց. Առողջապահության նախարարության հետ համատեղ են մշակել նախագծերը, որոնց ուժի մեջ մտնելու հնարավորություն կտա հետասյու համաճարակի դեմ պայքարել առանց արտակարգ դրության իրավական ռեժիմի։ Առաջարկում ենք կատարել փոփոխություններ և լրացումներ, հիմնականում երկու. Հայաստանի Հանրապետության բնակչության սանիտարահամաճարակային անվտանգության ապահովման մասին և արտակարգ իրավիճակներում բնակչության պաշտպանության մասին և հարակից օրենքներում։ Նման դեպքերում օրենքների փաթեթը համապատասխան ժամկետներում ընդունվելու դեպքում Հայաստանի Հանրապետությունը մինչև սույն թվականի սեպտեմբերի 11-ը երկարաձգված արտակարգ դրությունն այլևս չի երկարաձգվի, իսկ դրա ավարտից հետո կսկսեն գործել նախագծերում առաջարկվող միջոցառումներն ու սահմանափակումները։ Կորոնավիրուսով պայմանավորված Հայաստանում արտակարգ դրություն է մարտի 16-ից, որը կառավարությունն ամեն անգամ երկարաձգում է 30 օրով։ Իդեպ կառավարությունում քննարկման ընթացքում պարզ դարձավ, որ փաթեթին ծանոթ չեն պաշտպանության նախարարությունում, իսկ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակն այն ուղարկել է գործադիրի նիստից միայն 2 օր առաջ։ Այս հանգամանքը հարուցեց Փաշինյանի զայրույթը, որը պահանջեց կրկին քննարկել փաթեթը։ Բադասյանը նշենք, առաջին անգամ չէ, որ գործադիր իշխանությունը փաստի առաջ է կանգնեցնում, վերջին պահին խնդրահարույց նախագծեր բերելով, բայց այս դեպքը առավել քան բարդ է, փորձում են ճնշել մարդու իրավունքները։